Ես Լիլիթն եմ, մանկավարժ, երիտասարդ մայրիկ և տնային տնտեսուհի։ Տարիներ շարունակ իմ օրերն անցնում էին տան, խոհանոցի և երեխայի խնամքի միջև։ Ես կորչում էի առօրյայի մեջ, բայց շարունակ փնտրում էի հնարավորություն, որն ինձ թույլ կտար որդուս խնամքին զուգահեռ չմոռանալ նաև իմ աճի և զարգացման մասին, և որ ամենակարևորն է, այդ հնարավորությունը լիներ տանից և ազատ գրաֆիկով։ Հանդիպում էի ցանցային մարքեթինգի հայտարարություններին։ Շատ առաջարկներ մերժել էի, ցանցային մարքեթինգն ինձ հարմար չէր թվում, հետո հասկացա՝ իմ օրինակով պետք է կառուցեմ նաև նրա ապագան, հենց նրա շնորհիվ ես սկսեցի ապրել նպատակներով։ Ու որոշեցի գոնե փորձեմ հասկանալ՝ ինչ է դա, և սկսվեց իմ ճանապարհը։ Դժվար էր, բայց ամեն օր մի նոր բան էի սովորում։ Ես չսպասեցի, որ ամեն բան իդեալական լինի, չսպասեցի, որ ժամանակ շատ ունենամ, չսպասեցի, որ վստահություն ունենամ ինձ վրա, պարզապես սկսեցի, քայլ առ քայլ, ամեն օր։ Մի փոքր հնարավորություն վերցրեցի մեծ հավատով, մեկ քայլ, մեկ դաս և ահա հաջողությունը։ Այսօր ես ես եմ, նոր տեսանկյունով, նոր նպատակներով ու նոր ուժով։